Սիրելի աշակերտներ, ողջունում եմ Շատուրախին, հատկապես Շիրակից եք եկել, որտեվ ելույթումս լսելու եք, թե ինչ խայտառակ արդարադատություն է ձեր մարզում է։ Սիրելի հայրենակիցներ, մի քանի ամսվա մեջ արդեն երկրորդ անգամ ազգային ժողովը անդրադառնում է մարդու իրավունքների պաշտպանի ընտրությանը։ Մի քանի ամիս շարունակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները զրկված են եղել իրենց իրավունքների թիվ 1 պաշտպանից, որովհետև մի քանի կարճ ժամանակ պաշտոնավարելուց հետո քաղաքական մեծամասնության առաջարկով մեկ էլ անակնկալ Քրիստինե Գրիգորյանը ասեց այլ աշխատանքի է մեկնում, մինչև հիմա այլ աշխատանք չունի։ Բայց մինչև հիմա հազար ու մի ձև հարցադրումներով քաղաքական մեծամասնությունը չի ասում, թե ինչու Քրիստինե Գրիգորյանին առաջադրեցին և ինչու իր թեկնածուն այդպես էլ կարճ պաշտոնավարեց, իհարկե գեղեցիկ խոսքեր Տիկին Մանասյանի ասած մոտավորապես նույն, երկուսն էլ իրավաբան են, հա ասում են նախադասություններ են, բարեր են, բայց երբ որ ասում ես, լավ դրա մեջից բովանդակությունը քամեմ, կոնկրետությունը քամեմ, ինչպես այսօր Տիկին Մանասյանի ելույթում հարց ու պատասխանում, վերջում տեսնում ես, բան չկա տակը, դիրքորոշում չկա տակը, պարզվեց, որ այլ աշխատանքը ավելի կարևոր է, այսօր է Տիկին Մանասյանն ասում է, շատ կարևոր է, սա քաղաքական, սա պաշտոն չի, սա առաքելություն է, 4 ամիս առաջ գլխավոր դատախազի տեղակալ եղած ժամանակ էլ էր ասում, չի բացառում մի քանի ամիս հետո նորից անդրադառնանք արդեն նոր մարդու իրավունքների պաշտպանի ընտրությանը, էլի չասեն, թե ինչու Տիկին Մանասյանը հեռացավ մի պաշտոնից։ Այս 3 ամիսների շատ անուններ շրջանառվեցին, թե իշխանությունը ում թեկնածուն է բերում, կհիշեք Շիրակի մարզպետից սկսած հազար ու մի անուն, գնաց, չէին կողնորոշում, վերջում մեկան կողնորոշվեցին, այս իշխանության կողմից նշանակված, 4 ամիս նշանակված գլխավոր դատախազի տեղակալի թեկնածության վրա։ Իդեպ, սիրելի հայրենակիցներ, նշեմ, որ ընդդիմությունը այս ամիսներին եւս տարբեր մարդկանց փայլուն իրավապաշտպանների, հասարակական մեծ ճանաչում ունեցող անձանց դիմել է։ Հիմնական պատճառաբանությունը, որով մերժվել է, եղել է հետևյալը, այս իշխանությունների հետ անհնար է աշխատել։ Տիկին Մանասյան, այսօրվանի ձեզ զգուշացնում եմ, դուք ասում եք, ես ոչ իշխանության, ոչ ընդդիմության թեկնածուն եմ, բայց հիմիկվանից ասում եմ, մի վարկյան իշխանության սրտի պաշտպանը չեղակ, գիտեք ինչ են անելու, մի հատ էլ ֆինանսների նախարարությունը, Տիկին Վարդապետյանը ստե նստած այդ ժամանակ վարչապետի օգտականը, լավ կհիշի, ֆինանսների նախարարությունը բերելու է մի հատ արագ օրենքի նախագիծ, ինչպես 2021 թվականի մարտի 11-ի կառավարության նիստին, պարոն Ասլանյան, դիմում եմ Տիկին Մանասյանին, թողեք լսի, եկավ կառավարության նիստին, ընդ որում Արման Թաթոյանին չհրավիրելով այդ նիստին, ու արագ որոշեցին, որ կարելի է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի բյուջեն կրճատել հակաօրինական ձևով, որտեղ Արման Թաթոյանը իրեն ծրտի մարդու իրավունքների պաշտպանը չէր, որտեղ Արման Թաթոյանը խոսում էր Հայաստանի սահմանամերձ բնակավայրերի, մեր բնակիչների սահմանադրական իրավունքի մասին, որտեղ Արման Թաթոյանը խոսում էր ադրբեջանական ագրեսիայի վտանգների մասին, որտեղ այդ ժամանակ իշխանությունը իր խաղաղության դարաշրջանի քիրվայության գաղափարներ առաջ տանում, իսկ Արման Թաթոյանը ամբողջովին հակառակ քաղաքական ուղղության վրա էր, որի շարունակությունը մինչև հիմա է։ Իդեպ ձեր ելույթում անդրադառնալով բոլոր թեմաներին այդպես էլ չխոսեցիք, ինչպես Տիկին Գրիգորյանը հարց ուղղեց, Հայաստանի սահմանամերձ բնակավայրերի հայ բնակիչների, Հայաստանի քաղաքացիների ոտնահարված սահմանադրական իրավունքների ունեցվածքի բռնագրավման դեպքերին, ինչպես ներքին հանդում է, որտեղ մինչև հիմա ներքին հանդի բնակիչը ցավոք սրտի իր հուղարկավորությունը, իր գերեզմանատանը չի կարողանում կազմակերպել, ինչպես եղավ վերջերս նաև տեղ համայնքում։ Դուք խոսեցիք շատ կարևոր բանի մասին, Կալանքի ինստիտուտ և դատական գործերի քննության ձգձգում։ 4 ամիս է գլխավոր դատախազի տեղակալեք, Շիրակի մարզում գրեթե դատավոր չկա, մի քանի ամսվա նշանակված բոլոր դատավորներին տեղափոխել են Երևան, 4 ամսվա մեջ մտածել եք այն տասնյակ կալանավորված մարդկանց մասին, քաղաքացիների մասին,
Ովքեր այսօր հնարավորություն չեն ունենում դատաքննությամբ վերջնական վճիռ ստանալ, արդարացվել կամ վճիռ արձակվել իրենց կալանքը շարունակվելու։ Այսօր դատական համակարգի բդխը քաղաքականության արդյունքում փլուզված է։ Կրկնում եմ, տասնյակներով մարդիկ ամիսներ շարունակ առանց դատաքննության գտնվում են անազատության վայրերում։ Ասում եք, քաղ բանտարկյալ չկա։ Բայց դուք էլ գիտեք, որ տակը մի բան կա ու փորձում եք մի քիչ լղոզելով, թե պետք է նայվել։ Քաղ բանտարկյալ ոչ չկա։ Մի հատ Վարդաշեն քրեակատարողական հիմնար գնացեք ու ասեք, ուզում եմ տեսնել Վանաձորի գործող քաղաքապետ Մամիկոն Ասլանյանին։ Մարդը մի տարուց ավել նստած է, դատեր էլ չեն լինում։ Մամիկոն Ասլանյանը մինչև հիմա նստած է, որտեղ իշխանության գործարքի մերժել է, որ արի հրաժարական տուր, վաղն է վետ քեզ կազատենք։ Քաղ բանտարկյալ չի, բա ինչ է։ 550 օր անազատության մեջ գտնվեց մեկ գործով քաղաքական հիմք ունեցող 2021-ի ընտրությունների պատճառաբանությամբ, 3 պատերազմների մասնակից, սպա, ազգային անվտանգության սպա Արամ Գասպարյանը 550 օր, մարդը առողջական խնդիր ուներ, ամեն անգամ դատերին տեսել եմ ձեր դատախազները, պետական մեղադրողները ամեն անգամ պնդում էին, չէ, պետք է անազատությունը շարունակվի, պետք է անազատությունը շարունակվի, նույնիսկ այս վիճակում, չեղավ մի դեպ, որ դրա մասին բարձրաձայնվեր։ Եվ վերջապես, նորից եմ ասում, ինչքան էլ դուք փորձեք փաթեթավորմամբ ներկայանալ որպես անաչառ մարդու իրավունքների ապագա պաշտպան, եթե ընտրվեք, նորից եմ կրկնում, հիշեք, մեկ քայլ աջ, մեկ քայլ ձախ, վստահ իշխանությունը ինչ-որ բան հորինելու է, օրենք է փոխելու, ծառայողական մարզեր մեկնելու գործուղման մեքենաների պարկն է պակասեցնելու, այդ ամենը Արման Թաթոյանին առաջին օրը պաշտոնավարման կանչեք, մի քիչ զրուցեք, Արման Թաթոյանը կասի, թե իշխանության գրպանում ինչ գործիքներ կան, իսկ դուք, որ սահմանադրական դատարանում երկար աշխատել եք, գիտեք, այս իշխանությունը գործիքներ օգտագործելուց սահման չի ճանաչում, սահմանադրություն չի ճանաչում, օրենք չի ճանաչում, նույն ձեր աշխատած սահմանադրական դատարանի դեմ արշավը, երբ մի օրվա մեջ իրավաբանությունից այն ժամանակ հեռու դիպլոմ հետո ստացավ, Վագն Հովակիմյանի հեղինակած քաղաքական մեծամասնությունը բերեց օրենքի նախագիծ, հետ տարավ նորից բերեց սահմանադրական դատարանում հեղաշրջում անելու, գործիքները միշտ տրանսպարենտ, Տիկին Վարդապետյանը Փարքասու այդ մասին շատ ավելի մանրամասն կարող է ասել, շնորհակալ եմ։